վերցրել եմ այս cup cooking, չգիտեմ երևում է թե ոչ։ Փայլից ոսկեգույն արել եմ մի փոքր այս բաժակի մեջ եւ ջուր եմ ավելացրել վրան։ Հիմա լավ կխաղնեմ եւ կներկեմ իմ այս կողքի նախ շերը։ Ես հիմա նայելով տեսախցիկին տեսնում եմ տարբերությունը։ Տեսեք, այս կապույտը չի երևում, ոսկեգույնը երևում է։ Ես հենց այսպես էլ պատկերացնում էի, որ այսպես արտահայտիչ կստացվի։ Հիմա շարունակեմ ներկել ոսկեգույն գույնով 4 կողմերը։ Ուսան որ չի փոքրի, որովհետև այս մասը հիմա կուխեմ, գիտեմ ինչ կանեմ, այսպես կանեմ, այսպես շատ լավ է, այս կուղն էլ կանեմ, որովհետև մի փոքր փոս է ընկած, և վերջ, այսուհետև հեշտ կստացվի։ Վերջ, ապա տեսեք տարբերությունը, շատ գեղեցիկ է ստացվել կողքերը, հիմա երկուսն էլ կանեմ ու հետո կշարունակենք։ Վերջ, այսպես ստացվեց, հիմա ես կփորձեմ, հիմա տեսնեմ սիրուն կստացվի, այսպես թե ոչ, այո, ուրեմն ես այստեղի արանքները կանցկացնեմ այսպես մի փոքր ոսկեգույն երանգներ, որպեսզի այս մուգ գույներից մի փոքր տարբերություն լինի, այս փոստեղերը, այսպես կփոխեմ գույները և մի փոքր կանեմ ոսկեզոծ, չգիտեմ երևում է թե ոչ, հետո արդեն կտեսնեք։ Ինչի եմ կամանց խոսում, որովհետև արդեն շատ ուշ է այստեղ և չեմ կարող բարձր ավելի խոսել։ Եսպես շարունակ, ել ցույց չտամ ամբողջ այս արանքները, կպատեմ ոսկեգույն գույնով։ Եվ այդպես շարունակ։ Հիմա ես կպատրաստեմ թագը, թագի պատրաստելու համար ես խաղնել եմ սպիտակ մաղձիպանը, կապույտի և սևիետ, հաշվի առնելով, որ ես ներկել եմ ոսկեգույն գույնի և թե ինչ գույն է հիմնվել մաղձիպանը, դա ինձ ընդհանրապես չի դարքրում, որովհետև այսպես թե այնպես չի երևալու։ Հիմա թագը ավելի պինդ պատրաստելու համար ես այսպիսի փոշի եմ պատվիրել, հատուկ կարելի ասել այսպիսի բաներ պատրաստելու համար, որ կարողանանք մի փոքր պինդանել մաղձիպանը, որ թագը լավ դիմակայի։ Հիմա այս փոշով ես
կփորձեմ ընդացնել իմ մարցիպանը, քանի որ մեկ անգամ փորձել էի աղջկա թագ անելու համար, աղջկա թագը իհարկե ավելի դժվար է, եւ մարցիպանը հալվեց, չդիմացավ, այդ իսկ պատճառով ես կայքերում շատ մանեկա եւ գտա այս փոշին, որը որ օգնում է ընդացնել մարցիպանը։ Առաջին անգամ եմ օգտագործում, կփորձենք միասին, կասեմ իմ կարծիքը սրա մասին։ Այսպես ձեռքով կտափակացնեմ եւ այսպիսի ուղությամբ կգտնակեմ, ոչ շատ հաստ, ոչ էլ շատ բարակ։ Պիտի ունենա 5 հատ եզրեր մեր թագը, որից որ 5-րդը մեկը այս ներքևի մասում կլինի, մյուսը այն մյուս մասում, և կկպցնենք իրար։ Վերջ, հիմա այս ներքևի հատվածը ուղիղ կկտրեմ, այսպես ուղիղ, մեկ անգամ է անցկացնեմ, սա ներքևի մասը կլինի, հիմա կողքերը կտրեմ, ամեն անգամ երկու անգամ եմ անցկացնում, որ գեղեցիկ կտրվի, և կկտրեմ իհարկե վերևի հատվածը, ինչպես տեսնում եք, ես քանոն չեմ օգտագործում, քանի որ այնքան եմ արել, արդեն ձեռքս սովոր է, այստեղից կկտրեմ, մեկ անգամ էլ անցկացնեմ, և արդեն կարող ենք սկսել, սա կլինի առաջին եզրը, այս երկրորդ եզրը, սա կլինի երրորդը, չորրորդը և 5-րդը։ Հաշվի առնելով, որ սա և սա գտնելու են իրար, հիմա ես կլեի օգնությամբ, ես ամեն անգամ մտածում, թե ինչքան շատ եմ օգտագործում այս կլեյը, շատ-շատ է պետք գալիս, և ասեմ, եթե չունեք ոչինչ, որովհետև ես էլ էի այն սկզբի ժամանակահատվածում միշտ շաքարաջուր էի անում, կամ թեկուզ և ջրով, այդպես էլ կլինի, այնպես չի, որ սա չլինի, ընդհանրապես չլինի, չի ստացվի, և փորձենք այս երկու մասերը ձեռքով այնպես անել, որ կպնեն իրար, և ասեմ, այս փոշին բավականին լավն էր, որովհետև լավ ընդացրեց, հաշվի առնելով, որ քիչ էի արել, հիմա եզրերը այսպես կտափակացնեմ և մի փոքր սրություն կտամ, ու
Չգիտեմ, երևում է թե ոչ։ Ահա մեր թագը։ Հիմա մենք նախշեր կանենք վրան թագի և կներկենք ամբողջությամբ։ Եվ ինչով եմ նախշեր անելու, անելու եմ նախշեր նորից այս մի ֆորմայով, երևի կօգտագործեմ նաև այս կողքինները, չգիտեմ, հիմա կանեմ կտեսնեմ, թե ինչպես է գեղեցիկ ստացվում։ Ահա եւ թագս պատրաստ է, հիմա ես այսին ուրիշ վրձինի օգնությամբ նույն այն ոսկե գույն ներկից կանեմ, որոնցով որ այստեղ եմ արել, ներկեմ ամբողջ գույնը, բայց ոնցորդը այդքան էլ մոգ չի ստացվում, վերջում կուղեմ, եթե տեսնեմ իմ ուզած գույնը չեմ ստացել, բայց այդքան էլ հատ չէ, հիմա ամբողջը կներկեմ այսպես սկզբից մինչև վերջ, վերևից մինչև ներքև այս կողքերը, և այսպես շարունակ, վերջ, ստացվեց այն ինչ ստացվեց, էլ ուրիշ ավել բան հիմա շատ ուշը չեմ կարող ավելացնել, չգիտեմ վաղակ ավելացնեմ թե ոչ, հիմա իմ կարծիքով կեզրափակվեմ այսքանով թագի համար և տեսնեմ ինչ անունը մնաց ավելացնեմ, չգիտեմ տարիքը կանեմ թե ոչ, ուզում եմ այսպիսի փոքրիկ ցեփ անել, վրաներ, կախված խաչ, հիմա տեսնեմ գեղեցիկ կստացվի թե ոչ, դա էլ կավելացնեմ այսպիսի գնդիկներով, ես փորձեցի ստանալ ինչ-որ վզնոցի տեսքով մի բան, հիմա ես դա կանեմ այստեղ, ասեմ, որ եթե մի փոքրել ուշացնեմ, տորթը հաստատ կբաժանվի այսպես 4 մասի, որովհետև էլ չի դիմանում ընդհանրապես, այ կպաներկին, դրա համար պիտի շատ արագացնեմ, ինչքան էլ որ փորձում ես արագանել, ինչ-որ մի բան ավելի վատ է ստացվում, քան որ պլանավորել էիր, այսպես տեղներ կկչացեցի, ապրեմ ես, ասնեմ կարող եմ ուվել թե ինչ, այսպես, ուրեմն սա արեցի, հիմա ես արել եմ մի շատ գեղեցիկ խաչ կողքից, որը որ կկախվի հենց այս կողքից, որտեղ են կլեն, ահանց իմ կլեի ես կյանք չունեմ, կլեի, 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 ուսով եմ, որ ձենս կլսվի, կոնե մի փոքր, չկանով է չլսվի, կոնե մի փոքր կլսվի, սպես խաչներ ներկենք ոսկե գույն, այսպես շատ սիրուն եմ, իրոք շատ լավ արեցի, որ ավելացրեցի, եթե կարող եք նկատել, ամեն նարոգ տոմթի տեսքը շատ շատ է փոխում, ավելի է գեղեցկացնում, հիմա ես կանեմ աղտուր, այստեղ, երևի թե այստեղ կանեմ այս մասը, կանեմ և ծույց կտամ։ Ժողովուրդ ջան, հիմա գիշերվա ժամը, 12 անցած ժամը 1-ն է, և ես արդեն ավարտեցի իմ տորթիկը, տեսեք, ես էլ
տորթիկս սիրում, ստեղ ամուսնուս անունը, բզնոց, խաչով, թագը, որը որ հալվել է և իջել է 4 կողմով, և եթե տորթն էլ հիմա ես չտեղադրեմ սեղմարանում, հիմա բաժանվի 4 մասի, և քանի որ մենք ցանկանում փրկել մեր տորթը, պիտի այսօրվա համար եզրափակենք, վաղը նորից կշարունակենք և նկարները ցույց կտանք ու տեսնեք։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար կլինի այսքանը, ես այսօր ամբողջ օրս ծախսել եմ այս տորթը պատրաստելու համար, ուրիշ էլ մենակ գնացել եմ խանութ, եկել եմ ու ամբողջ օրս աղավոտվանից իրիկուն պատրաստել եմ այս տորթը, շատ հոգնած եմ, դեղ ուրիշ բաներ ունեմ անելու և դրա համար կեզրափակենք մեր տեսանյութը այսքանով, ուղղակի շատ էի ուզում ձեզ ցույց տալ, թե ինչպես եմ պատրաստում տորթը սկզբից մինչև վերջ, ուսամ ձեզ դուր կգա, կգնահատեք իմ ամբողջ օրվա աշխատանքը, մաղթում եմ ձեզ անուշանուշ երազներ, չգիտեմ գիշերը կնեք թե ոչ, բայց քանի որ հիմա արդեն ուշ է, դրա համար մաղթում եմ ձեզ բարի գիշեր, կհանդիպենք հաջող տեսանյութի ընթացքում, այսքանը, հաջողություն։